Ողջույն։ Այսօր խոսելու եմ այն մասին, թե ինչ է կատարվում երեխաների հետ, երբ անընդհատ նրանց վրա բղավում ենք։ Երեխաները իրականում կարող են ծնողներին հունից հանել, այնքան չարաճճություններ անել, այնքան նույն բանը կրկնել, այնքան անգամներ հարցնել, կրկնել եւ այլն, որ այդ իրավիճակը հունից հանի ծնողներին։ Եվ լինում են դեպքերը, եւ քիչ չեն այդ դեպքերը, եւ ծնողները չկարողանալով զսպել իրենց, բղավում են երեխաների վրա։ Սիրելի ծնողներ, ոչ ոքի չեմ ուզում քննադատել, այլ ուզում եմ նշել, արձանագրենք յուրաքանչյուրս մեզ համար, թե ինչ է կատարվում երեխայի հետ, երբ հաճախակի նրան բղավում ենք։ Մինչ նշելը ուզում եմ ասել նաև, որ չկա այնպիսի մի ծնող, որ գոնե 1-2 անգամ իր երեխայի վրա բղաված չլինի։ Խոսքը դրա մասին չէ։ Եվ նաև այնպես չէ, որ եթե մասնագետ ես, ապա երբեք չես բղավում երեխայի վրա կամ դրա կարիքը բացարձակ չի առաջանում։ Պարզապես արձանագրում ենք, թե ինչ է տեղի ունենում երեխայի հետ, երբ հաճախակի, երբ բղավոցը հիմնական դաստիարակության մեթոդ է հանդիսանում։ Դիտարկենք առաջին դեպքը, երբ երեխան ինքնամփոփ է։ Երեխայի վրա բղավում ենք, երեխան սկսում է մտածել. Կարող է ես էլ լավը չեմ, ես ամեն ինչ սխալ եմ անում, ինձ վրա անդադ բղավում են, դիտողություն են անում, ու սկսում է հիասթափվել ինքն իրենից։ Նաև մտածում է. Մայրիկս եւ հայրիկս, որ այդքան բարի էին, անդադ ինձ վրա գոռում են, հնարավոր է նրանք ինձ էլ չեն սիրում։ Սա առաջին դեպքն է։ Երկրորդը, ավելի ակտիվ երեխան, ընթոնակելով ծնողների վարկը, վերցնում է այդ ամենը եւ սկսում ինքը եւս գիրառել։ Եվ ծնողների նկատմամբ, եւ հասակակիցների նկատմամբ, շրջապատի նկատմամբ։ Երրորդ դեպքը, երեխան սկսում է մեկուսանալ։ Հեռանում է ծնողից, անտարբեր է դառնում եւ այդ բղավոցի նկատմամբ, և դաստիարակության մյուս մեթոդների նկատմամբ, և առհասարակ անգամ դրական երևույթների նկատմամբ։ Նման դեպքերում, երբ բղավոցը դաստիարակության մեթոդ է հանդիսանում, երբ ծնողը իր ուզածին հասնում է բղավելու միջոցով, առանց երեխային լսելու, չգիտեմ, բացատրելու, թեկուզ մի քանի անգամ եւ այլն, երեխա-ծնող հարաբերությունները խաթարվում են, հա, որ դեպքն էլ որ լինի, առաջի, երկրորդ, երրորդ, երեխա ծնող հարաբերությունները խաթարվում են։ Երեխան հեռանում է ծնողից, նա մտածում է, որ ծնողը իրեն չի հասկանում, ուրեմն ինքը այլևս ծնողի հետ չի խոսի, չի կիսվի, իր ներսում կատարվածը նա այլևս ծնողին չի ասում, ինչպես նաև կարող է երեխան ստել ծնողին խուսափելու նմանատիպ իրավիճակներից։ Սիրելի ծնողներ, որքան էլ որ դժվար լինի, հորդորում եմ բոլորիս մի փոքր ինքնազսպումը ուժեղացնել, հասկանալ, որ երեխա են, լինում են դեպքեր, երբ երեխաները հատուկ են ինչ-որ չարաճճություններ անում, դա նույնպես չենք բացառում, այնուամենայնիվ մի փոքր ավելի համբերատար լինենք, հասկանանք մենք երեխաներին եւ չմոռանանք, որ մենք նույնպես երեխա ենք եղել, իսկ երեխաները դեռ մեծ չեն եղել։ Լավ եղեք, սպասում եմ ձեր հարցերին։